Ինքը որ ոտքի կանգնի, առաջինը կգա քեզ կտեսնի։ Չմոռանաք, իրանք ասեք, որ Մելան իրան սպասում է։ Ես երեխային պիտի տանեմ։ Մայրը համաձայն է։ Հա, իհարկե, կարող եք ճշտել իր հետ։ Բայց դու չեք արձակս։ Չեկա, որովհետև զբաղված է։ Հիմա արի իմ ասած տեղը։ Քանի նոր եք ընտրվել պատգամավոր, լավ կլինի հիշենք մեր քարոշական օրերից մի քանի խոստումներ։ Որ մեկ այդ։ Մանկատնից երեխա որտեղ եք։ Ամուսնալուծությունից հետո Ադամ Գյորգիչը ձեզ կթողնի մեքենան ու բնակարանը։ Փոխարենը պարտավորվում եք երեխային հանձնել Ադամ Գյորգիչին։ Այսինքն, կարելի է չէ՞ իրան պարբերաբար գալ տեսնել։ Անխոս։ Այս մեկին կուզենայի որտեղ եք։ Ավելի վատ բան չէիր կարող անել, որ վերջնականապես հիասթափվեի քեզնից։ Առաջնորդները այսօր 9:30-ին Pan Armenian TV-ի եթերում։